New York'un virüs niskakan averajcüsünlere gördüm. Mekorum nahangum mahcile 758 Mart. Miyatel nahangdan artan rekorda kire vucmayan varak vatsneri tavo vaylev maherov. Mets saven kaprum mets korusnerun enk. Ays gişer hariravor New York cineren mahcile. Մտահոգիչ զարգացումներ են Չինաստանում, որտեղ թվում էր վիրուսը հաղթահարված է, այստեղ մեկ օրում առավելագույն դեպքերն են հաստատվել մեկ ամսվա մեջ, վարակվածները այլ երկրներից տուն ժամանողներն են, իշխանությունը կանխում է վարակի տարածման երկրորդ ալիքը։ Բրազիլիայում արտարոց իրավիճակ է, երկրի նախագահը արհամարում է կարանտինը, փորձում է նվազագույնի հասցնել սահմանափակումները տնտեսությունը փրկելու համար։ Սան Պաուլոյի նահանգում սակայն արգելվել է տնից դուրս գալ, ինչին ի պատասխան նախագահի աջակիցները դուրս են եկել փողոց բողոքի ցույցի։ Իսպանիայում օրական 500 մարդ են մահանում, այս ցուցանիշն անցած օրերի համեմատ հուսադրող է համարվել և կառավարությունը որոշել է այսօրվանից թույլատրել որոշ արտադրություններում աշխատանքի վերսկսումը, կաշխատի նաև տրանսպորտը։ Մեր նպատակը կյանքեր փրկելն է, մենք ապահովում ենք աշխատողների առողջությունը աշխատավարում և տրանսպորտում։ Եվ վարակված երկրների տասնյակում է Գերմանիան, որտեղ սակայն կարողանում են հսկել տարածումն ու մահաթիվը պահում են նվազագույն շեմի վրա։ Հիվանդների կեսն այստեղ արդեն առողջացել է։ Դավիթ Սարգսյան, ժողովրդական։